ողջույն սիրելիներս, լուսնային 9-րդ օրն է, որը սկսվում է հունվարի 29-ին ժամը 12:03 րոպեից մինչև հունվարի 30-ը ժամը 12:16 րոպե։ 9-րդ լուսնային օրը մենք աշխարհը տեսնում ենք ծուռ հայելու մեջ։ Սա մոլորությունների օրն է։ Մենք սխալվում ենք, բայց միևնույն ժամանակ ձգտում ենք ամեն գնով պնդել մեր ասածը։ Զարմանալի չէ, որ հսկայական թվով վեճեր ու կոնֆլիկտներ են լինում։ Այս օրը ոչ ոք չի լսում դիմացինին, բացի իրենցից, եւ միևնույն ժամանակ բոլորը վստահ են իրենց բացառիկ եւ բացարձակ իրավացիության մեջ։ Մենք կարող են հետապնդել անհասկանալի վախերը եւ ավելի լավ է չտրվել դրանց։ Ինքնապաշտպանության համար անհրաժեշտ է ընտրել համապատասխան հանքանյութ կամ փայտ։ Քարն առավել արդյունավետ կլինի աջ ձեռքի, միջնամատի մատին կամ որպես շղթայի կամ թելի վրա կախազարդ։ Փայտի կտորն ավելի լավ է կրել աջ գրպանում եւ ժամանակ առ ժամանակ շոշափել։ Փայտի թալիսմանն ավելի լավ է գնել կամ պատրաստել ձեր ծննդյան օրը եւ օգտագործել ոչ ավելին, քան 1 տարի։ Ավելի շատ մեր տունը պաշտպանում են նաև սպիտակ ծաղիկները։ Տունը պաշտպանելու համար լավ է մաքրել դրա տեղեկատվական դաշտը։ Ոչ միայն տարբեր մարդիկ են գալիս մեր տուն, այլև մենք ինքներս եւ մեր ընտանիքի անդամները շատ տարբեր վիճակի եւ տրամադրության մեջ ենք լինում։ Շրջեք բնակարանում ժամացույցի սլայքի ուղությամբ, վառվող մոմը ձեր ձեռքին։ Քնելուց առաջ երկու սոխը կիսով չափ կտրատեք, սոխի չափը նշանակություն չունի։ Եվ մեկական կեսը դրեք սենյակի յուրաքանչյուր անկյունում։ Առավոտյան առանց ձեռքերով դիպչելու սոխը հավաքեք եւ թաղեք մի տեղ։ Սոխի փոխարեն կարելի է նաեւ օգտագործել սխտորի հատիկներ։ Այս լուսնային օրվա էներգիան չափազանց անբարենպաստ է մարդկանց համար։ Սա այսպես կոչված սատանայական օրն է, երբ ակտիվանում են բոլոր մութ ուժերը եւ բացասական էներգիաները սկսում են գերիշխել։ Հնարավոր են անհիմն անհանգստություններ, վախեր, մռայլ մտքեր, նաև պետք է զգուշանաք խաբեություններից։ Հնարավոր են բոլոր տեսակի դժբախտություններ, վատ լուրեր։ Այսօրը ոչ մի նոր բան սկսելու կարիք չկա։ Անցանկալի է երկար ճանապարհորդության մեկնելը եւ ինչ-որ կարևոր գործ ձեռնարկել։ Հետաձգեք մինչև ավելի լավ ժամանակներ այն ամենը, ինչ կարելի է հետաձգել, քանի որ կա ձախողման մեծ ռիսկ։ Փորձեք զսպել զգացմունքները, նույնիսկ եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ բան ձեզ հրահրում է կոնֆլիկտի, զայրույթի եւ ագրեսիայի դրսեւորումների։ Մի փորձեք ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցել, պաշտպանել ձեր կարծիքը։ Այսօր դա կարող է սխալ լինել, իսկ վաղը դուք կզղճակ ձեր երեկվա պահվածքի համար։ Հանգիստ անցեք ձեր սովորական գործին եւ հանգստացեք։ 9-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է չղջիկ։ Հղիություն այսօրը համարվում է սատանայական այն հակացուցվածը մտերմության եւ բեղնավորման համար։ Եթե հղիանաք այսօրը, ապա նա կարող է դառնալ հազվագյուտ չարագործ, վտանգավոր կախարդ կամ սև մոգ։ Համենայն դեպս մետաղադրամի մյուս կողմն էլ կա։ Եթե երեխան փախչի նման ճակատագրից, ապա նրա կյանքը կդառնա սարսափելի տանջանք ու փորձություններով լի։ Ովքեր ծնվել են լուսնային 8-րդ օրը։ Լուսնային 8-րդ օրը ծնված երեխաները երկար ու բեղնավոր կյանք են վարում, բայց ոչ շատ հեշտ։ Հաճախ նրանք դժգոհ են եւ տարապում են ուրիշների կողմից առաջացած թուլիմացություններից։ Նրանք պետք է անընդհատ ինքնամաքրվեն, ազատվեն տոքսիներից, ինչպես ֆիզիկական, այնպես էլ աստրալից։ Այսօր հեշտ է թունավորվել, ուստի աշխատեք խուսափել ցանկացած ծննդամթերքից, որը կարող է լինել անորակ, պահածոներ, կատնամթերք, միս, ձուկ եւ այլն։ Սանրվածք։ Սև էներգիան չեզոքացնելու համար այսօր պետք է կտրել մազերը։ Դա կկանխի կոնֆլիկտներն ու վեճերը։ Այսօրվա սանրվածքը կկանխի նաև առօրյա անախորժությունները, որոնք կարող են առաջանալ ձեզ մոտ։ Պլանավորեք սանրվածքը 9-րդ լուսնային օրվա համար եւ եթե չստացվի, ապա լուսնային օրվա սկզբում գոնե 1 թել կտրեք։ Սա ձեզ կփրկի շատ անախորժություններից եւ դժվարություններից։ Մազերի ներկում բաց գույները կօգնեն խուսափել դժվարություններից, կօգնի ձեզ ցրել ձեր գլխում կուտակված ամպերը, կանխել անախորժությունները հարաբերություններում։ Բիզնես եւ աշխատանք։ 9-րդ լուսնային օրը պետք է նվիրել այն գործերին, որոնք վաղուց սկսվել են եւ շարունակություն են պահանջում։ Մնացած ամեն ինչ կարող է սпасել։ Օրը կտրականապես հարմար չէ ֆիզկուլտուրա եւ սպորտ սկսելու համար։ Հակացուցված են ուժային վարժություններն ու յոգան։
Հասկանալի է, որ եթե դու գործարան ունեք, ապա հիմարություն կլինի դադարեցնել դրա աշխատանքը լուսնային ցանկացած օր, բայց զերծ մնալ նոր տեխնոլոգիաների ներդրումից, նոր աշխատակիցներ ընդունելուց և նոր պայմանագրեր կնքելուց դա իհարկե կարող եք։ 9-րդ լուսնային օրը գրանցված ընկերությունը մի խնդրից դուրս կգա միայն մյուսին հանդիպելու համար և հազիվ ծայրը ծայրին կհասցնի կրելով մշտական և պարբերաբար մեծ կորուստներ։ Անձնական կյանք 9-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ ռոմանտիկ ծանոթություններից, քանի որ հնարավոր է հանդիպում սիրային պատրանքի և գայթակղության հետ։ Կարող է չհասկանաք, թե ձեզ հետ ինչ է պատահել, և երբ արթնանաք, արդեն ուշ կլինի։ Խորհուրդ չի տրվում ամուսնանալ։ 9-րդ լուսնային օրը գրանցված ամուսնությունն իսկական տանջանք է երկու ամուսինների համար։ Նրանք կզգան, որ իրենց ստել են։ Ամենից հաճախ նման ամուսնությունն ավարտվում է բուռն ամուսնալուծությամբ, թեև կան երջանիկ բացառություններ։ Նման օրը կնքված միությունը կարող է նաև հանգեցնել նրան, որ ամուսինները շարունակում են միասին ապրել և տանջել միմյանց։ Միևնույն ժամանակ նրանք հազար արդարացումներ և պատճառներ են գտնում նման անբնական համակեցության համար։ Էզոտերիկա։ Մոլորությունների օրը։ Պետք է չափազանց ուշադիր լինել ամեն ինչի նկատմամբ։ Եթե այս օրը ձեզ հրավիր են Աստվածաշունչ կարդալու, ապա ամենայն հավանականությամբ անմիջապես կմտնեք ինչ-որ աղանդի մեջ։ Դուք հեշտությամբ կմտնեք դրա մեջ, բայց ելք փնտրելու համար երկար ժամանակ կպահանջվի։ Թափված կաթը, ինչպես նաև կոտրված հայելին, դա ուժեղ նախազգուշացում է, որ դուք պետք է վերանայեք ձեր կյանքի հավատը։ Գիշերը հատկապես մութը կարող են շփոթեցնող մղձավանջային երազներ տեսնել ծանր ու ցավոտ, որոնցից արթնանում են սարսափելի ճիչերով։ Նրանք նշանակություն չունեն, բայց նրանք նյարդայնացնում են։ Ինչպես արդեն նշեցի, աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի թույլատրվում։